Ամբողջ աշխարհում այսօրը հայտնի է որպես քաղցկեղիդեմ պայքարի միջազգային օր։ Բազմաթիվ միջոցառումներ են կատարվում, եւ իրազեկման, եւ տեղեկատվական միջոցառումներ, եւ Եվրոպա Դոննան եւս անմասն չի այս օրվա միջոցառումներից եւ այսօրվա խորհրդից, եւ պատահական չէ, որ հենց այսօր մենք որոշեցինք կրկին, այսինքն ամենամյա ձևով տարին սկսել հենց այս օրով եւ տարին սկսել կոնկրետ մամուլի հետ աշխատանքով, այսինքն խնդրելով, որ մամուլը եւս մեզ օգնի մշտապես տարածել տեղեկատվությունը, վաղ հայտնաբերման։ Ահա, սա է օրվա խորհուրդը, վաղ հայտնաբերում, եւ իհարկե Հայաստանում բավականին շատ են խնդիրները քաղցկեղի հետ կապված, բավականին շատ վատ վիճակագրություն ունենք այն առումով, որ քաղցկեղը բավականին տարածված է մեր բնակչության շրջանում, թե մեծահասակների եւ թե փոքրերի շրջանում։ Չի վերաբերում կոնկրետ առանձին ուղություններին, այլ ընդհանուր քաղցկեղն է բավականին տարածված։ Առանձին որոշակի քաղցկեղների դեպքում ունենք բավականին մեծ ցուցանիշներ, մեր հիմնական ուղությունը գործունեության կրծքագեղձի քաղցկեղն է, եւ կրծքագեղձի քաղցկեղը բավականին շատ է տարածված մեր երկրում։ Իհարկե ամբողջ աշխարհում, բայց մեր երկրում հատկապես վատ դինամիկա ունենք այն բանով, որ երրորդ, չորրորդ փուլերը բավականին շատ են հայտնաբերվածների թվում։